Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի հայրենակիցներ, հարկային օրենսգրքի այս փոփոխություններով առաջարկվում է հարկերը բարձրացնել 6 անգամ, գործող 5% հարկի փոխարեն սահմանել 31% հարկ։ Պարոն Մինասյանը զարմացավ, որ վարչապետը գործող հարկային օրենսգրքը անվանել է ապապետական, ես կուզեմ բացատրեմ ինչու այդ հայտարարությունը արել վարչապետը, որովհետև այդ մասին նա խոսել է նաև կառավարության նիստի ժամանակ և բացատրել է ինչու այդպես մտածում։ Տախ մեջբերեմ վարչապետի խոսքը այս ամբյոնից անցյալ շաբաթ, մեջբերում եմ այն հարկային օրենսգիրքը, որ ունենք, ապապետական է, իմ փաստարկն այն է, որ մեր հարկային օրենսգիրքը չի խրախուսում զարգացումը, չի խրախուսում ավելի շատ փող աշխատելը, մեջբերման ավարտ։ Ասեմ, որ ես այս մտքի հետ 100%-ով համաձայն եմ, սակայն այս ապապետական օրենսգիրքը պետականամետ դարձնելու համար ընտրվել է սխալ մեթոդ, որը ոչ միայն չի լուծում խնդիրը, այլ ավելի է այն խորացնում։ Խնդիրը հետևյալն է. Բիզնեսները հիմնադրվում են Հայաստանում, տարեստարի զարգանում են, և երբ հասնում են այն մակարդակին, որ տարեկան շրջանառությունը մոտենում է 115 միլիոն դրամին, կանգ են առնում, դադարում են ներդրումներ կատարել, կամ բիզնեսն են տրոհում մասերի, սկսում են ստվերում աշխատել, անում են ամեն ինչ, որ 115 միլիոն դրամի շեմը չանցնեն։ Ըստ էության, այս 115 միլիոնը նման է մեքենայի ձեռքի արգելակին, ռուսերեն ասած ռուչնոյ տորմուզին, որը խանգարում է, որ բիզնեսը ինչ-որ պահից աճի։ Դրա համար այս արգելակը վերաստելու համար կա 2 տարբերակ։ Առաջին տարբերակը այն է, որ վերացվի շրջանառության հարկը, և երկրորդ տարբերակը այն է, որ վերացվի շրջանառության հարկի շեմը կամ բարձրացվի։ Ֆինանսների նախարարությունը որոշել է գնալ առաջին տարբերակով։ Որի պատճառով այս 115 միլիոնում գտնվող արգելակը, ձեռքի արգելակը տեղափոխվում է ավելի ներքև, և բիզնեսը հիմնադրման առաջին օրվանից պետք է աշխատի արգելակը քաշած վիճակում, և իր աշխատած առաջին 100 դրամից պետք է վճարի 31% հարկ։ Պլանավորվում է աստիճանաբար ամբողջ տնտեսությունը բերել այս դաշտ, բայց քննարկվող նախագծով այն կտարածվի դեռևս մի շարք ոլորտների վրա, որտեղ աշխատում են 11,000-ավոր քաղաքացիներ։ Այն կտարածվի հաշվապահների, իրավաբանների, ճարտարապետների, անշարժ գույքի բրոքերների, փոքր շինարարական ընկերությունների, գովազդով և բլոգերությամբ զբաղվողների, գիտական և գիտահետազոտական աշխատանք կատարողների վրա։ Հաշվարկի մեխանիզմը հետևյալն է. Եկամուտը հարկվելու է 16.67% ավելացված արժեքի հարկով, այնուհետև մնացորդը 83.33% հարկվելու է 18% շահույթ հարկով, որը կազմում է ընդհանուր գումարի 15%-ը, իսկ 16.67-ին գումարած 15 հավասար է 31.67%։ Բայց սա դեռ ամենը չէ, առնվազն 4-ից 12 անգամով ավելանալու են նրանց սոցիալական վճարները, որովհետև այն գումարները, որոնք փոխանցվում են նրանց կուտակային կենսաթոշակային հաշիվներին։ Քանի որ շրջանառության հարկի համակարգում սոցիալական վճարը անկախ իրացման շրջանառությունից հաշվարկվում է 5,000 դրամի չափով, իսկ հարկման ընդհանուր համակարգ տեղափոխվելու դեպքում հաշվարկվում է 5% դրույքաչափով, իսկ տարեկան 6 միլիոն դրամը գերազանցելու դեպքում 10% դրույքաչափով։ Ընդհանրապես ընդունված տրամաբանություն է, որ բիզնեսի հարկը պետք է առնվազն հավասար կամ ցածր լինի վարձու աշխատողի հարկից, քանի որ բիզնեսն ավելի ռիսկային է, իսկ այս նախագծով անաձեռնարկատեր հանդիսացող մասնագետը պետք է վճարի 50%-ով ավել հարկ, քան նույն աշխատանքը կատարող վարձու աշխատողը։ Օրինակ այս ոլորտներից ճարտարապետը, որը անաձեռնարկատեր է, աշխատում է իր տանը համակարգչով, նոտբուքով, որով է ծախս չի կատարում լրացուցիչ ծառայություն մատուցելու համար, իր միակ ծախսը կարող լինի իր ինտերնետի վարձը, նա նվազեցնելու, շահութարկից նվազեցնելու, ավելացված արժեքի հարկ հաշվանցելու որևէ մեխանիզմ չունի, և նրա հարկը դառնում է 31%, այնինչ այդ նույն աշխատանքը կատարող, լրիվ նույն աշխատանքը կատարող վարձու աշխատողը վճարում է 20% եկամտային հարկ։
Իմ կարծիքով հեղափոխությունից հետո այս 5-6 տարվա ընթացքում Հայաստանում ընդունված ամենակարևոր օրենքը եղել է 2019 թվականի հարկային օրենսգրքի փոփոխությունը, որով շրջանառության եկամտային հարկի դրույքաչափերը, որոնք էին 23%, 28% և 36%, իջեցվեցին դառնալով 20%. Այսինքն միջինում 8% վարձու աշխատողների հարկը նվազեց, որը երկու կարևոր հիմնավորում ուներ. Առաջինը, որ ստվերը կրճատվի, և երկրորդը, որ բարձր աշխատավարձի ստացումը խրախուսվի, այլ ոչ թե պատժվի բարձր հարկերով։ 2018 թվականին բարձր հարկերի պայմաններում հավաքագրվել է 356 միլիարդ դրամ եկամտային հարկ, իսկ 23 թվականին համահարթ 20% եկամտային հարկով հավաքվել է 554 միլիարդ դրամ եկամտային հարկ, այսինքն բյուջեի եկամուտները ոչ միայն չեն նվազել, այլ ավելացել են 55%-ով հարկերը իջացնելու արդյունքում։ Մենք մեր սեփական երկրի օրինակով տեսանք, որ բյուջեի եկամուտների աճը կապված չէ բարձր հարկերի հետ և ցածր, բայց ճիշտ որոշված դրույքաչափով հնարավոր է ավելի շատ բյուջեի եկամուտ ապահովել։ Հիմա ֆինանսների նախարարությունը ցավոք սրտի տրամագծորեն հակառակ տրամաբանությամբ օրենք է բերել։ Հիմա մեր ազգային ժողովի պատգամավորները, որոնք ցավոք սրտի ներկա չեն, կամ 5 հոգի են ներկա, 106 պատգամավորից 5-ն են ներկա, հույսով եմ կլսեն այս ելույթը։ Հիմա կզամանան, բայց եթե սենց վատ օրենքի նախագիծ է, ո՞նց է եղել, որ կառավարությունը հավանություն է տվել և ուղարկել է ազգային ժողով քննարկելու։ Ասեն, որ 2018 թվականից սկսած կառավարությունում տեղի ունեցել տարբեր քննարկումներ, որոնց ես ներկա եմ եղել, և ֆինանսների նախարարությունը պարբերաբար ասում էր, որ շրջանառության հարկը դա չարիք է, տնտեսության զարգացումը խոչընդոտող ամենամեծ խնդիրն է, պետք է աստիճանաբար հրաժարվել դրանից։ Հաջորդ պատճառը, որ այս օրենքը հասել է ազգային ժողով, այն է, որ օրենքի ընդունման անհրաժեշտությունը հիմնավորող ցուցանիշները սխալ են։ Նախագիծը կառավարությունում ներկայացնելիս ֆինանսների նախարարը ասում է, մասնագիտական ծառայություն մատուցողների հարկն ավելանալու է 2.8 անգամ, մինչդեռ հաշվարկը պարզ ցույց է տալիս, որ ավելանալու է իրականում 6 անգամ։ Իսկ 2.8 անգամ բարձրացնելն ավելի հեշտ է անցկացնելը, հիմնավորելով դեսքան տարի ըստեղության հարկ չեն վճարել, անհավասար անարդար պայմաններում են աշխատել, ինչով են այս մասնագիտական ծառայություն մատուցողներն առավել մյուսներից։ Իրենց հաջորդ հիմնավորումը ասում են, բուժաշխատողն ու ուսուցիչը վճարում են 20% հարկ, իսկ մասնագիտական ծառայություն մատուցողները կամ ընդհանրապես հարկ չեն վճարում միկրոձեռնարկատիրության համակարգում, կամ վճարում են 5% շրջանառության հարկի համակարգում։ Այս նախադասությունը լսողը առաջին հայացքից համաձայնվում է այս մտքի հետ, որովհետև ըստեղության տրամաբանական է, բայց այս մտքի մեջ երկու սխալ կա միաժամանակ։ Առաջինը, մասնագիտական ծառայություն մատուցողները այսօր էլ չեն կարող հարկ չվճարել, քանի որ հարկային օրենսգրքի 267-րդ հոդվածի 5-րդ մասի 2-րդ կետով նրանց արգելվում է գործել միկրոձեռնարկատիրության համակարգում, օրինակ հաշվապահներին, իրավաբաններին այսօր արգելվում է աշխատել այս համակարգում։ Երկրորդ խալը, արդեն իսկ ընդունված օրենքով, որը ընդունվել է ամռանը, հունվարի 1-ից ծառայություններ մատուցողները հարկվել են 10% դրույքաչափով, այլ ոչ թե 5%։ Եվ եթե ուզում եք, որ ուսուցչից քիչ հարկ չվճարեն, առաջարկեք շրջանառության հարկը դարձնել 20%, որը ավելի ընդունելի կլիներ, քան բերել հարկման ընդհանուր համակարգ և հարկել 31.67%-ով։ Հիմա հարցս ուղղում եմ ֆինանսների նախարարին, թեև փոխնախարարն է այստեղ։ Եթե ուսուցիչը 20% եկամտային հարկ է վճարում, ինչու է անշարժ գույքի սեփականատերը վարձակալությունից վճարում 10% եկամտային հարկ։ Մարդը դոլարով միլիոնատեր է, հյուսիսային պողոտամ տներ է գնում, միլիոն դրամներով վարձով է տալիս, վճարում է 10% իր եկամտից, իսկ խեղճ աշխատողները կներեք ճակերտավոր, վճարում են 20%։ Մարդատար տաքսի մեքենայով ուղևորափոխադրում իրականացնելն այժմ առաջացնում է պետական տուրք շրջանառությունից 2%-ի չափով, որը տարեկան ավելանալու է 1.5%-ով և 2026 թվականին դառնա 5%։ Հարց. Ինչու պետք է տաքսի վարողը հարկվի 2-ից 5%-ով, իսկ ուսուցիչը և բուժաշխատողը 20%։ Բնականաբար տարբեր ոլորտների համար տարբեր հարկային դրույքաչափերի սահմանում նույնի իր հիմնավորումը։ Հետևաբար չի կարելի բուժաշխատողներին և ուսուցիչներին վկայակոչելով հուզական ֆոնդ ստեղծել և հիմնավորել հարկային բեռի վեցապատկումը։
Հեղափոխությունից հետո մինչ օրս այս 5-6 տարվա ընթացքում հարկային օրենսգիրքը խմբագրվել է ուշադրություն 119 անգամ։ Այսինքն 119 անգամ փոփոխություններ են կատարվել մեծ եւ փոքր չափերի հարկային օրենսգրքում։ Եվ ընդհանրապես հարկային օրենսգրքի ծավալը ֆիզիկապես պատկերացնելու համար ես Arlist.am կայքից այն պատճենեցի, տեղադրեցի Word ֆայլի մեջ։ Տարատեսակը ընտրեցի գրապալատ, տարի չափը 11, ստացվեց 533 էջ։ Այսքան։ Այս օրենքի զգալի մասը 100-ավոր էջը վերաբերվում են ավելացված արժեքի հարկին եւ շահութարկին, որտեղ մասնավորապես շահադրված է ավելացված արժեքի հարկման բազայի որոշման առանձնահատկությունները, ավելացված արժեքի հարկի հաշվանցումների իրականացման կարգը, դրա սահմանափակումները, շահութարկով հարկման բազայի որոշման սկզբունքները, ծախս չհամարվող տարերը, համախառն եկամտից կատարվող նվազեցումների սահմանափակումները, ծախսերի առանձին տեսակների հաշվառման առանձնահատկությունները, հիմնական միջոցների եւ ոչ նյութական ակտիվների ամորտիզացիա մասնարումների գծով ծախսերի հաշվարկման կարգը եւ այլն։ Իսկ շրջանառության հարկը այստեղ զբաղեցնում է 12 էջ, այսքան։ Իսկ կոնկրետ ես թվարկված ոլորտների վարձու կնեք, թվարկված ոլորտների ՏՏՍ վարողների վերաբերող օրենսդրությունը կարելի է շահադրել կես էջի վրա։ Մի նախադասությամբ եկամտից վճարում ես 10% հարկ ամեն երամսյակի ավարտից հետո 20 օրվա ընթացքում։ Վերջ, այլ ուրիշ բան պետք չի ինքը իմանա։ Ինքը գործ ունի այս 533 էջանոց օրենսգրքի հետ։ Ինքը թող գնա հանգիստ իր գործով զբաղվի, արդյունք ստեղծի, երկիրը զարգացնի, հարստանա եւ հարստացնի։ Անսավերջում իր 10% հարկը տա։ Բերված օրենքը հակասում է նաեւ վարչապետի վերջերս արած այն հայտարարությանը, որ ժողովրդական խոսքը որտեղ հաց, այնտեղ կաց, պետք է վերածվի այստեղ հաց, այստեղ կաց կարգախոսի։ Օրինակ բանվորը, որը 10 տարի արտագնա աշխատանքի է եղել, իր տնից եւ երեխաներից կտրված վերադարձել է Հայաստան, դարձել է անձնակատեր եւ ներքին հարդարման աշխատանքներ է կատարում։ Պարոն Սարգսյան, բայց երևի ես վերջացնում եմ, երկու էջ միաց, խնդրեմ։ Երկու էջը գնամ։ Ինձ թվում է շատ կարևոր է։ Եթե դեմ չեք, ժողովուրդ ջան, շարունակեմ, էլի։ Դե ուրեմն հարգելի գործընկերներ, ձեր ժամանակը 5 րոպե կդառնա, խնդրեմ։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Հիմա այս մարդը, այս բանվորի աշխատնայերի։ Հա, տենց արեցիք, լավ։ Խնդրեմ։ Հիմա այս բանվորի ըստ էության հարկը վեցապատկվում է, որը այնքանը չի ստիպում, որ նա այստեղ մնա, այստեղ աշխատի, այլ դրդում է որտեղ հաց այնտեղ կա սկզբունքով առաջնորդվել։ Այսօր մեր երկրում կա առելիստ վեր։ Պետք է ոչ թե հարկերը բարձրացնել, որ ավելի խորանա, այլ 10% հարկելով, համոզելով, խնդրելով, ստիպելով, տուգանելով մարդկանց բերել հարկային դաշտ։ Ամփոփելով ելույթս ուզում եմ ներկայացնել իմ առաջարկությունը։ Որպեսզի գործող ապապետական հարկային օրենսգիրքը շտկվի, բիզնեսի զարգացման արգելակը հանվի, ես առաջարկում եմ նշված մասնագիտական ծառայությունների համար բացառությամբ շինարարության ոլորտի 115 միլիոն դրամի շեմի սահմանափակումը հանել։ Այս փորձը մենք ունենք բարեբախտաբար, իմ ասած արգելակները 2018 թվականից հանված են ռեստորանների վրայից եւ բոլորիս աչքի առաջ վերջի 6 տարվա ընթացքում ռեստորանային տնտեսությունները թրիչքաձև աճ ապահովեցին։ Հայաստանը դարձելով գաստրոտուրիզմով աշխարհին ճանաչելի երկիր։ Հիմա պետք է աստիճանաբար կամ տարեստարի այս ոլորտների վրայի արգելակը հերթով հանել։ Հաջորդ ոլորտները, որտեղ շրջարկի շեմը առաջարկում եմ հանել, դրանք են սպանդանոցները, մսամթերքի, մրգի եւ բաժարեղենի վաճարկը, ծաղիկի վաճարկը, ոսկու եւ թանկարժեք քարերի վաճարկը։ Թվարկած այս ոլորտներում աշխատում են 100 հազարավոր մարդիկ։ Այդ տնտեսվարող սուբյեկտների 90 եւ ավելի տոկոսը գտնվում են շրջանառության հարկի դաշտ։ Եվ ավելի հեշտ է ԱՀՀ-ում գործող 10% տնտեսվարողներին բերել շրջանառության հարկի դաշտ, քան 90%-ին տանել ավելացված արժեքի հարկի դաշտ։ Շնորհակալություն։